այս իշխանությունները ունեն զրո հանդուրժողականություն այլակարծության հետ կապված։ Եվ նրանք ցանկացած գնով, ցանկացած միջոցներով լռեցնում են, փորձում են լռեցնել այլ կարծիք, այլ քաղաքական դիրքորոշում հայտնող մարդկանց։ Ընդհուպ մինչև մեկուսացնել։ Այս պարագայում Վարդան Ղուկասյանին մեկուսացրել են։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, ապա Վարդան Ղուկասյանը այնտեղ ընդդիմության շրջանակներում ամենաշատ քվե ստացած թեկնածուն։ Մենք առաջին հերթին ոչ թե սատարել ենք Վարդան Ղուկասյանին, այլ մեր ժողովրդի այն հատվածին, որը քվեարկել է Վարդան Ղուկասյանի օգտին։ Բա ինչ անեին ձեր կարծիքով։ Ժողովուրդը կարող է սխալվել, բայց կարծում եմ, որ այդպես է, հիմա այդպես եք կարծում, հա։ Ոչ, ժողովուրդը չի կարող, ժողովուրդը չի կարող, ժողովուրդը չի կարող սխալվել։ Ժողովուրդը կարող է ինչ-որ պահի մոլորվել, ինչ-որ պահի տրվել պոպուլիստների հորդորներին, խոստումներին, բայց չի կարող սխալվել։